Հիշյադեր սպանագն հայոց զինվորական սնորա եւ սահման սնորա Հիշյադեր սպաշտոնի այսկո զձնոխսն մեր զվարտաբեդս զեղպարս զնգերս զգերագրողս զուխտավորս զջանաբարորդս զհանկուցիչս զվաստակավորս զխոստովանողս զաբաշխարողս Ես քերիս, ես հիվանդս, ես նեղյալս, ես իշխանս, ես չարարարս, ես պարերարս, ես տշրամիս, զադելիս և որ բադվիրեցին մեզ հավատով։ Հիշյա դեր և ողորմյա, պարերար և պազումողոր մաստված, կո ամորած գիտությամբդ և ամպավ մարդասիրությամբդ հիշյա, զամենայն հավատացյալս իքեզ, և ողորմյա ամենեցուն։ Օգնյա և պրգյա, յուրականչյուր վտանգից և իպորձությանց։ Արժանավորյա քոհությամբ պարավորելս քեզ, ըզ հայր և զորդի և սուրբ հոգիդ, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից, ամեն։ ըզ հաց մեր հանաբազորդ, դուր մեզ այսօր։ 22 հոկտեմբեր 2020 թիվ Օրվա ընթերցվածք Ավետարան ըստ Հովհաննեսի 15-րդ գլուխ 11-16 համարները Մեր դերը գսե Այս բաները ցեզիսի որբեսի իմ ուրախությունս ձեր մեջ լա և ձեր ուրախությունը լիակադար լա Այս է իմ պատվերը որ սիրեք զիրար ինչպես որ ես ձեզ սիրեցի։ Ավելի մեծ սեր ոչ ոք չունի, քան այն, որ մեկը իր կյանքը դա իր բարեկամի համար։ Դուք իմ բարեկամներն եք, եթե ենեք, ինչ ես ձեզի կպատվիրեմ։ Այլևս ձեզ ձարաներ պիտի չգոչեմ, որովհետև ձարան չի գիտեր, թե դերը ինչ կնե։ Այլ ձեզ բարեկամներ գոչեցի, որովհետև այն բոլորը, ինչ իմ հորմես լսեցի, հայտնեցի ձեզ։ Ոչ թե դուք զիս ընդրեցիք, այլ ես ձեզ ընդրեցի և ձեզ գարկեցի, որ դուք երթակ և բդղապերը լակ, և ձեր բդուղը մնա, և ինչ ալ որի մանունով հորմեն խնդրեք ձեզի դա։ Ողջույն, սիրելիներ, բարի օր գմաղթեմ բոլորիդ, ուր որ գտնվիք։ Հարց մտանք մենք մեզի և սկսինք մեր օրվա սերդողությունը։ Արավոտյան աչքերը փանալու ժամանակ, ինչ միտք կբդդի ձեր գլխուն մեջ։ Եթե քոհության ցանկություն է, ուրեմն ամեն բան գարկին է, որովհետև ով գքոհանա արավոտուն արթնալու ժամանակ, նա գհաջողի իր քո ձերու մեջ, քանի որ քիչ են քոհացողը շատի մեջ անպայման քոհ կլա։ Վաղը արավոտյան արտընցած ժամանակ կխնդրեմ հիշեք, թե առաջինը ինչ էր ձեր միտքը, որ արդապերեցիք։ Մեր օրը, դարին և առհասարակ մեր կյանքը գաղված է մեր որոշումներեն։ Մեր միտքերու իրականացնել են և արդյունքը ճիշտ գնահատել են։ Վերցնենք ցանկացած փորձություն մեր կյանքեն և անաչարորեն վերլուծենք, կտեսնենք, որ մենք ենք մեղավոր, ամենատարբեր պատճառներով հապճեպ որոշում կայացնելու, շահի ակնկալիք ունենալու, սեփական ուժին վստահելու, համառությամբ խորհուրդ չլսելու և այլն։ Մեր դեր Հիսուս Քրիստոս Հովհաննես Արաքյալի բերանով մեզի գսե, որ ձեր ուրախությունը չի գրնար գադարյար լալ, եթե դուք ձեր մեջ չունենաք իմ խոսքս։ Քրիստոսի աշխարհքալը և քարու գլխավոր նպատակ ուներ։ Դա մարդկության փրկությունն էր, որուն համար դեր Հիսուս վճարեց շատ բարձր կին իր արդար արյունը։ Երկրորդ նպատակը իր վարդապետությունը,
որոշակի մարդոց փոխանցելն էր, ինչ հրավ իր աշակերտներու միջոցով։ Այսինքն մարդկությանը փոխանցեց ուրախ ապրելու բանաձևը։ Ինքը ընդրեց այնպիսիներուն, որոնց վրա վստահություն ուներ, որ իր դված զորությունն ու իշխանությունը ինպաստ մարդկությանը կգործածեն։ Ինքը ընդրած էր նաև հութային, սակայն հութան վաճարեց իր պատվավոր գոչումը 30 արծաթով։ Հութան շտաբեց իր որոշման մեջ, ինչպես որ մենք շատ հաջող և շատ անգամներ որոշումներ կգայացնենք և կպոշմանենք։ Բայց երբեմն պոշմանիլը օգուտ չի բերեր, եթե զղջում չգա արարքիդ մեջ։ Մույս աշակերտներն ալ սայտակեցան, բայց արագ կողմնորոշվեցան և թարնապես զղջացին իրենց արարքը։ Հութան չուզեց, որ իր ուրախությունը գադարյալ ըլա։ Արոր բավական էր միայն 30 արծաթը։ Այն խոսքերը, որ ասվեցան աշակերտներուն, լսեց նաև հութան։ Բայց սատանան արդեն թիրախավորված էր հութային, քանի որ ավետարանը գսե, քող էր և գսիրեր կանցարագեն քողնալ։ Ոչ ոք չի գրնար հութային մեղատրել անոր վարքի համար։ Նաև ոչ ոք չի գրնար խոստանալ, թե ինքը արաքյալներու նման պատրաստ է Քրիստոսի համար հալածվելու ու խաչվելու։ Ամեն ինչ գաղված է անգե, թե Հիսուս Քրիստոսի խոսքը մարդու կյանքի մեջ ինչ հարթության վրա է։ Ամեն ինչ գաղված է անգե, թե մարդը ինչ զորություն ունի առաջարգած մեղքը հիմնովին մերժելու։ Դեր Հիսուս գպնդրեր աստվածաշնչյան մարդ, այնպիսի մարդ, որը գպագի աստուծո խոսքեն և գամ գդրսևորե մեղքը մերժելու։ Հիսուս Քրիստոս սուրպեր չպնդրեց իրեն աշակերտնելու համար, այլ մեղավորներ, որ սրբանան։ Դեր Հիսուս Քրիստոսի մարդկային բնության գադարելիությունը մեղքը մերժելու մեջ է։ Երբ անապատի մեջ սատանան փորձության մատնեց, նա մեկ անգամ են մերժեց առաջարգը, հիմնավորելով սուրբ գրային համարներով։ Նույնը կառաջարգե նաև մեզ, որպեսի իր խոսքով առաջնորդվինք մեր կյանքը ուրախ ապրելու համար։ Եթե քահանայաբետներն ու հութան մերժեին մատնության և խաչելության մեղքը, դեր Հիսուս գուցե այլ լուծում կգտներ փրկության համար։ Մեր բարդքն է մերժել մեղքը, այնուհետև սատանան կհեռանա մեզ մե։ Իրականության մեջ այնքան բարձ է մեխանիզմը, որ երբեմն կզարմանանք, թե ինչպես մարդը գրնա սխալ ընդրություն կատարել չարիի և բարիի միջև։ Ժամանակակից աշխարհը ամեն ինչ կնե, որպեսի աստվածաշնչյան մարդուն փոխե և դարձնե անհասկնալի մարդ։ Ժամանակակից համամարդկային և հակաքրիստոնեական պարքերը կառաջարգեն ամեն տեսակ աղբ, անվանելով անոնց արժե համագարկ։ Դուք տեսած եք մարդ, որի իր լեզուն գամավոր կգդրե և կդարձնե օձի լեզու։ Մարդը կնգարե իր մարմնի վրա առանց վադսկալու։ Գմեցնե և կփոքրացնեն իրենց մարմնի անդամները։ Գպոխեն մաշկի և աչքերու գույնը։ Գպոխեն սերը։ Գծագեն իրենց քիթը, շրտները, բորդը, ինչը դեսանելի է բարձ աչքերու համար։ Մեղքը միշտ եղած է, բայց միայն մեր օրերու մեջ է, որ գփորձե մարդուն իր բարձունքեն նետել և հավասարեցնել անասնական վիճակի։ Կարելի է ասել, որ մարդը չի համագերբիր աստծո ստեղծած պատկերի հետ և գծևապոխե այն ըստ ժամանակի և ըստ պահանջի։ Այս արարքը այնքան տարածված էր, որ նույնիսկ մեղքերու շարքի մեջ
չի տասվիր ըս ժամանակակիցներու։ Մարդկությունը երբեմն գմիջամդ է աստվածային նախախնամությանը իր հաջույքներու համար։ Աստվածաշունչը այդքան գխոսի սիրտ օրգանի մասին եւ շատ կարեւոր դեղ հատկացնե սրդին, ասելով, որ ձեր սիրտը չհրգիզվող բահարանն է։ Այնտեղ գբահեք ամեն քաղդնի միտք, ինչպես որ ինքնաթիրներու մեջ սև արգղն է։ Սակայն գմորնանք, որ Աստված է մեր սրդի ճշմարիտ վերագացուն։ Մենք, քրիստոնյաներս, եւ առհասարակ մարդկությունը չի սիրեր վերլուծություններ ընել իր կյանքի մութ հատվածներու վերաբերյալ, եւ գհամարե, որ անոնք ժամկետ անց են և մորացված։ Սակայն իրականության մեջ անոնք գաբրին մարդու հետ և ամենահարմար բահուն գլուխ կբարձրացնեն և գորստյան կմատնեն մարդուն։ Սիրելիներ, Աստվածաշնչյան մարդը բոլոր թարերուն մոդայեն դուրս չի գար, քանի որ բարձյալ Աստուծո ճաշակով արարված է։ Մենք իմացանք, թե ինչ կնշանակե լիակատար ուրախություն ունենալ ըստ տիրոջ պատկամի։ Իմացանք նաև, թե որն է պայմանը ուրախ լալու։ Հաջորդ համարի մեջ դերը կպատվիրե սիրել զիրար այնպես, ինչպես որ ինք սիրեց մեզ։ Սիրելը ևս պայման ունի և շատ ծանր պայման, ինչպես որ ինքը սիրեց մեզ։ Նախ պատվիրեց, որ ուրախ լանք, իսկ ուրախ մարդը Աստվածաշնչյան մարդն է։ Աստվածաշնչյան մարդու համար հասկանալի են սիրո պայմանները։ Սիրելու առաջին պայմանը վատություն չնելն է։ Անդրադառնանք Տեր Հիսուսի կյանքի 3 դարիներուն՝ գործունեությանը և ուսուցմանը, քանի որ իր խոսքն է մեր կյանքի ընթացքին հիմքը։ Ոչ մեկ դեպք չենք հանդիպիր Սուրբ Գրքի մեջ, որ մեր Տեր Հիսուս Քրիստոս որևէ մեկուն հաջոյանա իշխան թերամիկ։ Ոչ մեկ դեպքի չենք հանդիպիր, որ որևէ մեկուն վատություն ունի։ Գարտացած եք երբևէ, որ Հիսուս Քրիստոս մեկուն բաղակշական խոսքերս է կամ մեծար է։ Ոչ, չենք հանդիպած։ Իսկ մեզի գսեն, միմյանց սիրեցեք այնպես, ինչպես ես սիրեցի ձեզ։ Մարդկային սիրո չափանիշները բոլորովին այլ են՝ հաջոյանալ, քնքուշ խոսքեր ասել, օրվա մեջ 10 անգամ ասել, որ քեզ կսիրեմ, բայց ոչ մեկ անգամ ցույց չտալ այդ սերը։ Մենք սիրել կպատկերացնենք միայն չերմ հարաբերություններու մեջ, ոչ թե ծառայելու պատրաստակամության մեջ։ Այդ պատճառով մեր ունեցած սերը գմարի ինչպես այրվող լուցքի գրագը։ Լուցքի գրագը այնքան ժամանակ պետք է, մինչև վարե մեզ անրաժեշտ բանը։ Իմացանք նաև սիրելու քաղտնիքը, որ խոսքերու և քրգախառնության մեջ չէ, այլ ծառայության։ Հաջորդ բարբերության մեջ Տեր Հիսուս կսե. «Դուք իմ բարեկամներն եք, եթե ենեք այն, ինչ ես ձեզի կպատվիրեմ»։ Գգարձեք հեշտ է Քրիստոսի բարեկամ գոչվիլը առանց պայմանի, առանց իր խոսքը գադարելու։ Իհարգե ոչ։ Նույնիսկ նախարարիմը առանց բաջարի չես կրնար գոչվել բարեկամ, եթե արյունակցական կապ չգա։ Երբեմն նույնիսկ բաշտոն ստանցնելը հետո գդնդեսեն արյունագից բարեկամներուն։ Իսկ դիեզերքի արարիչը մեզի շնոր ըրած է և իրեն բարեկամ գոչած։ Նույնիսկ մեր մեղավոր բնությամբ գկոչե մեզ բարեկամ, որպեսի իր խոսքի միջոցով աստիճանաբար արժանանանք բարեկամի բարձր գոչմանը։ Սիրելի ունգնդիրներ, Տեր Հիսուս Քրիստոսի խոսքը հավիդյան է, անպոպոխ է, անքննելի է
եւ փրկության բանալին է։ Մենք այսօրվա պատկամ են սորվեցանք, որ գրնանք գալարյալ ուրախը լալ, գրնանք միմյանց սիրել եւ Քրիստոսի բարեկամը գրնանք լալ մեկ պայմանով, երբ կադարենք իր խոսքը։ Ուրիշ պայման պետք չէ փնտրել, քրիստոնեությունը պետք չէ դարձնել ինքնահնար կանոններ եւ անով առաջնորդվել, երտալով սխալ ուղղությամբ, ինչ գիտեսնենք ամեն օր եւ ամեն ժամ։ Կարճած մնացեք Աստվածաշունչին, եկեղեցվո վարդապետությանը եւ մեր հայրերու գրվածքներուն։ Եկեղեցվո մեջ թերություն գա, այո գա։ Ձեր դանը թերություն գա, այո գա։ Ձեր աշխատանքի մեջ թերություն գա, անշուշտ գա։ Այս թերությունները գան ամենուր, որովհետև Քրիստոսի խոսքը երբեմն գհարմարեցվի իրավիճակի հետ ըստ ցանկության։ Սակայն մեր նպատակը միայն մեր անձերու քնությունն է առավել։ Մնացեք սիրով, միշտ բդղադու Քրիստոսի այգի մեջ, որը ձեր դունն է, ձեր աշխատավայրն է, ձեր եկեղեցին է։ Այսօրվա հարցը այսպիսին է ուղված ձեզ. Դուն ուրախ ես, դուն կսիրես, ինչպես Քրիստոս, դուն Քրիստոսի բարեկամն ես։